Ուրեմն ես ասեմ ձեզ, կոնկրետ այսօր ասել ծրագրեր կան, ծրագրեր, որ մենք 2 տարի աշխատում ենք այդ ուղղությամբ վրա։ Այն ծրագրերը, որ ես ու իրականացնեմ, դա գլոբալ ծրագրեր են։ Տեսեք, ես ինչ եմ ասում, ինչ եմ առաջարկում, չէ՞, գյուղատեսական տեխնոլոգիաներ, համաշխարհային գյուղատեսական տեխնոլոգիայի ֆոնդի ներդրում, այդ ֆոնդից օգտվել։ Այսինքն մեր գյուղատեսությունը, մեր գյուղատեսով զբաղվողը, մենք ունենանք ամենա ժամանակակից տեխնոլոգիաները եւ արդյունքները անգամներով կավելանա։ Մենք կարող ենք այդ ուղղությամբ աշխատել եւ ստեղծել անվտանգություն բարենհամարակների։ Գիտեք, սա բավական են գլոբալ խնդիր է։ Սա ինչ որ եկա, գիտեք, մի հատ գործան կառուցեց 400 մարդ կամ 200 մարդ աշխատեց։ Սա էլ ավելի գլոբալն է։ Նույնը երկրորդ իշ խնդիր ունեն կարևոր, կամ առաջի խնդիրը առողջապահությունն է։ Նույն ֆոնդի մասնակցություն նոր տեխնոլոգիաների։ Դες ինչ ասաց իմ գործընկերը։ Պատրաստում, վերապատրաստման նոր տեխնոլոգիաների, բիժների վերապատրաստում ժամանակակից։ Դուք չեք պատկերացնում, ես տեսել եմ դա ինչա նշանակում։ Դե պատկերացեք մեր մոտ, ինձ թվում է, չեմ ուզում չափազանցնեմ կամ վախացնեմ ժողովրդին, բավականին շատ մարդիկ մահանում են չունենալով համապատասխան տեխնոլոգիա, համապատասխան մասնագետներ մեր երկրում։ Դա չի լինելու։ Դե պատկերացեք ինչքան մարդու կյանք կփրկենք։ Ես գիտեմ պատերազմին, դրա ներդրումը, իսկ դա գլոբալ խնդիր է։ Երրորդ, ես ասում եմ, մի հատ հարթակ եմ ստեղծում, ինստիտուտ գիտական, որ մեր գիտությունը զարգացնենք, մենք այնպիսի զենքեր արտադրենք, որ աշխարհը չունի։ Մենք ունենք գիտնականներ, հավաքենք, եկեք այս հարթակը, չնայած միգուցե ես դա չի կարելի ասել, գիտության մեջ ամեն ինչ ապահովենք մեր երկրի անվտանգությունը։ Եկեք մասնակցեք, ես շատ պարզ բաներ եմ ասում, ասում եմ կառավարություն, այ եկեք մասնակցեք։ Եվ թվային Հայաստանը, իհարկե, թվային Հայաստանը, այստեղ 200 առաջ ես պետք ասի ինտերվյու վերցնեք Բաբայան Եվգենին, իմ գործընկերը։ Հանդիպել էր նախարարության հետ, բավականին առաջխաղացումներ կան, Լուսիկը կասի, հանդիպել է, խոսացել է, մենք հիմա այդ ուղությունը, սա մտնում է այդ թվային Հայաստանից, ամեն ինչը մտնում է Արարատյան Այլյանսի մեջ։ Եթե մենք կարողանանք աշխարհի գիտնականներին հավաքենք մի հարթակի մեջ, ոչ թե կլանային սիստեմ, իրար մեջ մրցենք, ոչ մեկի հետ չեմ ուզում մրցեմ, որտեղ ես մրցակից չեմ տեսնում, բոլոր իրար հետ վերցրած, որտեղ որ ես եմ գիտության մեջ, իրանք չկան, ես չեմ տեսել մի հայ մարդ դրանցից, որ գա ասի եկեք միանանք։ Ես խոսում եմ ազգի շահի մասին, իրանք խոսում են իրանց կարպարատիվ շահերի համար, իրանց կլանի շահի համար, տարբերություն է դա։ Հոլովրեմյան, այս պահին գյուղատնտեսական ոլորտում լուրջ խնդիր կա, նույնիսկ մարդիկ, չգիտեմ, հասարակ տրակտորներ եւ այլն չունեն, բացի դրանից չի մշակվում սուբյեկտիվ եւ ոչ սուբյեկտիվ գործոններով։ Ոնց կարող է մշակվել, գիտեք ինչ կա, ոնց մշակեն, ինչ հարեպետությունը, որ մշակեն։ Ես չեմ հասկանում, կախարդական փայտիկ ունի գյուղացի, որ խփի 2 տրակտոր դուրս գա, ոնց մշակվի։ Դրա համար տեսեք, շատ պարզ մեխանիզմ էր, սոտակամիությունները, MTS-ներ։ Բերեք բացեք պետություն, որ եթե ինձ պետք է 5 հեկտար հող ունեմ, ինձ 2 ժամ տրակտորա պետ, որ զանգեմ 2 ժամվա գումարը վճարեմ, տրակտորը գա վարի ու գնա։ Փոխարինիք այդ մասին խոսենք, ժողովրդին խափում է, փոխարին իրա, ոնց ասեմ, իմպոտենցիայի մասին, որ մարդը չի կարողանում կազմակերպի անի, ասում է, դե ժողովուրդը չի ուզում մշակի, մենք հողեր ունենք, այնպես բացսրտով է ասում։ Այս պահին, պարոն Աբրամյան, թույլ չեն տալիս ադրբեջանցիները, որպեսզի հնարավոր լինի մշակել հողերը։ Թույլ չեն տալիս այս իշխանությունները, ով է մեղավոր, իրանք տեսին, թե թույլ չեն տալիս, ես ինչ անեմ, հոգերիվ չեմ անի, ու ձեր վերջի երեխան չի գա զովի ինտեղ, թագ երեխան, գիտեք չա, չի կարելի, էսա, դրա համար եմ ասում, իշխանությունը պետք է ինքը հասկանա մի ժամ, մի վարդյան շուտ գնա, ես երկրին օգտա։ Կգան մարդիկ, որ գիտեն, ոնց Ադրբեջանը գնա, ոնց խնդիրները դնեն, ոնց խնդիրները լուծեն և այլն։